Գրող հրապարակախոս Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Քոչը միլիոններ բաժանեց, բայց կրվեց։ Փոխարենը նրա փողերով դաշնակները եկան ասպարես։ Մի բան, որ դաշնակներին երբեք էլ չէր հաջողվելու խորհրդարան մտնել։ Դաշնակները քոչին քաշեցին, խոստացան հեղաշրջում չհաջողեցին։ Ինչքան էլ իշխանիկն ու գեղամիկը վզգոյի հրահանգներով յալանչություն, կապիկություն արեցին, հայրենասիրական բոցերի մեջ այրվեցին, բայց այնքան անբնական և կեղծ էին դերի մեջ մտել, որ բացի փողով ծախվածներից իրենց միացող չեղավ։ Այս ձայներն էլ, որ հավաքեցին փողի շնորի վեր, այսինքն քոչը պարտվեց ու այսքան պայքարը իշխանության գալու համար դարձավ երազանք։ Արդյունքում իշխանիկն ու գեղամիկը քոչի փողերով կարողացան Հայաստանում վերակենդանացնել դաշնակցությանը։ Քոչը մանտրաժ է, որ դաշնակներն իրեն կուտ տվեցին ու կողոպտեցին։ Բայց գիտես մենակ դու գիտես կողոպտել, նրանք էլ հին գել են և վաղուց այդ փոշան ունեն, բացի գիտեիր, Սոնա Արշունեցի։ Սողոմոնյան Ալիսն իր Facebook-յան էջում հաղթական գրառում է կատարել. Կերակ տականքներ, դավաճան հայվաններ, ոգևորվել եք, որ այդ սահմանադրական դատարանը հանցագործ Ռոբիկ Քոչարյանին բանտախցից ժամանակավորապես, այո, ժամանակավորապես տեղափոխել էր իր տուն, ուրեմն այս մի հարցում էլ կեղծիքի կդիմի, սահմանադրական դատարանի դատավորներից մի քանիսին կաշառելով, թե նախկին կապերի սպառնալիքներով ձեզ նով էի կարել և հույս ունեիք, թե չունեցած փաստերով պիտի անվավեր ճանաչվեն ընտրությունների արդյունքները, ախորժակն էի ցածախ, նախորդ տարիների փորձի վրա էի հույսները դրել, երբ Բաղրամյան 26-ի եկած զանգերով հարցերը ստորաբար լուծում էին ձեր օգտին, ձեր ժամանակ դատարանը ձեր գրպանի դատարանն էր և փաստորեն ուշադրություն դարձնող չկար։ Մեր ժամանակ սահմանադրական դատարանը իրավական որոշում կայացրեց, որովհետև դուք չունեիք արդար ընտրությունը վիճարկող փաստեր, դուք այդ բոլոր օրերին սահմանադրական դատարանում ջուր էիք ծեծում և մարդկանց զահլ են տանում։ Դուք պնդաճակատներ արևիկ և հրայր քոչված ձեր կամակատարներին հրահանգել եք միջավայրը պխտորել այնքան, որ ձեր պոպուլիստական միջնորդություններն ու ներկայացված այսպես ասած փաստերը որպես կեղծարարության չեղած փաստեր ընդունվեն, չհաջողվեց։ Ձեր բողազին դեմ առավ արդարություն կոչված ոսկորը և սկսեց ձեր խրխրոցը, և սահմանադրական դատարանը կայացրած իրավական որոշումը սկսեցիք անվանել քաղաքական ազդեցության տակ կայացրած որոշում։ Ողբամ ձեզ, այ ողորմելիներ, հիմա ձեզ ընդդիմադիր համարող, բայց երկիրը ներսից քանդելու փորձանող դավաճաններ, առանց խռիկների իշխանիկ ձկնիկի առաջնորդությամբ մեջքակոր դիրքով գնացեք կարիճ Ռոբիկի դուռը, սկացեք նրա գողացած փողերի անտեղից ախսի համար, սկացեք և աղի ողորմ մխկտացեք նրա հերթական դավադրության ձախողման համար։ Չմոռանաք ձեզ հետ տանել սրբապիղծ Արևիկ Պետրոսյանին և աճպարար Հրայր Թովմասյանին, որոնք որքան էլ ջանքեր թափեցին, բայց պարտված դուրս եկան։ Այդ երկու ծախվածներին ասացեք, որ ժողովրդի փողերով ստացված ձեր աշխատավարձը հարամ է լինելու ձեզ։ Կարող է ամաչեն և հրաժարական տան, թե պետ նրանց երեսին եղածը գոմշի կաշի է, իրենք նամուսից և ինքնասիրությունից շատ հեռու են։ Ես շատ կուզենայի, որ այդ երկուսի հատուկ կարծիքներին էլ ծանոթ լինեի, բայց ափսոս, որ ընտրական վեճերով որոշում կայացնելիս հատուկ կարծիքներ գրելու իրավունք չկա։ Հայ չմոռանաք անհայրենիք Ռոբի Քոչարյանի դուռը տանել նաև իր կնկա Բելա Քոչարյանի մարդու իրավունքների պաշտպան քաղաքականացված Թաթոյան Արմանին։ Խեղճ տղան շատ տանջվեց, որ արդար ընտրություններ անցկացնող քաղաքացիական պայմանագիր դաշինքի նախընտրական օրերի պահվածքի վրա ստվեր գցի, բայց շատ արագ պատրվեց դրա դիմակը և պարզվեց, որ իրեն շանտեղ դնող չեղավ։ Բա մարդու իրավունքների չպաշտպան Թաթոյան, իսկ ազգային ժողովի առաջիկա նիստում շարքային պատգամավոր Ռոբիկ Քոչարյանի և այլ գող ավազակների ներկայությամբ պետք է քննարկման առարկա դարձնել Արևիկ Պետրոսյանի, Հրո Թովմասյանի և Արման Թաթոյանի հակաժողովրդավարական պահվածքը։ Ժողովրդավարության առումով սա շատ հրատապարծ է, և այսպես ռոբասերժական տականքներ, ձեր տեղը մնաց փողոցը, ինչպես դուք եք մինի դաշնակ իշխանիկի բերանով են գլխից հայտարարում։ Թե փողոցային պայքար կսկսենք, բայ իհարկե իշխանիկ ջան, փողոցայինի տեղը փողոցն է։ Բարի ճանապարհ, Ալիս Սողոմոնյան։ Համաձայնագրի վավերացման գործընթացի հաջող ավարտը և վերջինիս ուժի մեջ մտնելը կարևորագույն իրադարձություն է Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում։ Մենք կարևորում ենք նաև արևելյան գործընկերությունը, որը Եվրամիության հետ մեր հարաբերությունների առանցքային նախաձեռնությունն է, և մենք լրջորեն ենք նախապատրաստվում դեկտեմբերին կայանալիք գագաթաժողովին, հույս ունենալով, որ այն կլինի արդյունավետ։ Շնորհակալ եմ։
Merci, Monsieur le Premier ministre, cher Nicole. C'est un plaisir pour moi, un honneur pour moi d'être de retour dans votre beau pays, l'Arménie, de l'occasion de rendre une visite officielle il y a 3 ans. Je suis allé en Italie il y a 3 ans. Je suis allé en Italie il y a 3 ans. Je suis allé en Italie il y a 3 ans. Je suis allé en Italie il y a 3 ans. Je suis allé en Italie il y a 3 ans. Je suis allé en Italie il y a 3 ans. Ես մի ծառ էի տնկել հուշահամալիրում, ես ցանկանում եմ նախ եւ առաջ ձեզ ողջունել, ձեզ շնորհավորել ընտրության արդյունքների համար, որի արդյունքում դուք մանդատ եք ստացել, որը լեգիտիմություն է ձեզ տալիս գործելու եւ բարեփոխումները իրագործելու համար եւ շատ կառուցողական մոտեցումների համար, որպեսզի կարողանաք շարունակել ձեր աշխատանքները։ Եվրամիությունը ցանկանում է շատ հավատարիմ գործընկեր լինել, ներգրաված գործընկեր լինել, ակտիվ գործընկեր լինել Հայաստանի բարօրության, կայունության եւ անվտանգության համար։ Եվ այս շրջանակներում մենք առիթ ենք ունեցել մեր հարաբերություններ, մեր երկկողմ հարաբերությունների մասին խոսելու Եվրամիության եւ Հայաստանի միջեւ, բայց եւ ես մի շատ հզոր ուղերձ եմ ձեզ հղում, մենք ձեր կողքին ենք եւ մենք հաստատում ենք եւս մեկ անգամ աննախադեպ 2.6 միլիարդ եվրո ֆինանսական փաթեթ տրամադրելու Հայաստանին, որպեսզի աջակցենք Հայաստանի առաջնահերթությունների իրականացմանը, եւ մենք առիթ ունեցանք նաեւ խոսելու այդ առաջնահերթությունների մասին, որոնց շուրջ ձեր թիմերը կհամագործակցեն Եվրամիության հետ, որպեսզի այդ ֆինանսական միջոցները տեսական կամ վիրտուալ չլինեն, այլ հնարավորինս արագ կյանքի կոչվեն, կոնկրետ ծրագրերի միջոցով իրագործվեն, պատասխանեն Հայաստանի կարիքներին տարբեր ոլորտներում, լինեն դրանք երիտասարդությունները, թվային ոլորտը, կլիմայական, տրանսպորտի կամ այն ջանքերը աջակցելու համար, որպեսզի ժողովրդավարական բարեփոխումների ծրագիրը իրականացվի, առաջ տարվի։ Վերջապես, ամենուր աշխարհում մենք արճակատվում ենք համավարակին COVID-19-ին, մենք այստեղ եւս, ինչպես նշեցիք, ջանքեր ենք գործադրել եւ շարունակելու ենք այդ ջանքերը գործելու, շարունակել ենք համերաշխ լինելու ձեզ հետ։ Եվրամիությունը աշխարհի մեծ ժողովրդավարական տարածաշրջանն է, եւ Եվրոպան փորձում է արտահանել վակցինաներ, շարունակելու ենք պատվաստումներ արտահանել, COVAX ծրագիրն ենք իրագործում, որպեսզի աշխարհի ողջ աշխարհը կարող ողջ աշխարհի համար հասանելի դառնան այս պատվաստումները, եւ որոշվել է, որ մինչեւ